Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, ոգեկոչման արարողություն հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին Լիոն, Ավստրալիայի լիբերալ կուսակցություն երկրի ընդդիմության առաջնորդին կոչարած ճանաչել հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, պահանջատիրական ցույց Թիֆլիս, Թուրքիա դեսպանատան Ռչին, Ռուսաստանը միշտ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ընկալելա որպես սեփական ցավ ու դժբախտություն Զախարովա, չնայած պայքարին ականաձերծմու տավուշ շարունակվում է, Գագի Գինոսյան նվիրված մասշտաբային բարային ֆլեշմոբ Աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը 2024 թվականի ապրիլի 24-ին ժամը 12-ին Լիոնա Անտոնի Պոնսի հրապարակում տեղի ունեցավ հայերի ցեղասպանության զոհերի հիշատակի արարողությունը։ Ոգեկոչման արարողության ներկայացնելար Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգեն Լիդիա Մարկոսյանը Լիոն, ու այդ շրջանից Արևմտյան Հայաստանը պատգամավոր պատվավոր հյուպատոս Կարապետ Անտոսյանը։ Տեսանյութը արքայով Սցենարմիա TV-ին YouTube-ի անեջումը։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի 150-րդ տարելիցին Ավստրալիայի լիբերալ կուսակցության 7 թեկնածու հուվեր հաստատվան հաջորդ դաշնային ընտրությունների մասնակցելի հետի համատեղ հայտարարություն ներկայացրել ընդդիմության առաջնորդ Փիթեր Դաթոնին, կոչնելով իրան ու ապագա լիբերալ կառավարության 1915-23 թվականների իրադարձությունը ճշգրիտ բնութագրել որպես ցեղասպանություն։ Նամակը վերը ընդդիմության առաջնորդ նախագահ 2024 թվականի ապրիլի 23-ին հավանությանը արժանացավ թեկնածուներ Ժիզել Կապտերյանի, դոկտոր Քեթի Ալենի, Թիմ Ուիլսոնի, Մենի Չիչելոյի, Քեթի Մալենի, Սքոտ Յանգի ու Թեո Զագրասովի կողմից 2023 թվականին Ավստրալիայի լիբերալ կուսակցությունը նաև հավանությունատվով 1915-23 թվականների հայերի ասորիների ու հույների ցեղասպանությունների մասին կուսակցության քաղաքականությանը։ Հազարավոր մարդիկ ամբողջ Ավստրալիայում անհամբեր սպասում են, թե արդյոք Ավստրալիայի վարչապետ ու ընդդիմության առաջնորդը վերջապես քաջություն ունենելու օգտագործի ցեղասպանություն բառը։ Ապրիլի 24-ին Թիֆլիս հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի 150-րդ տարելիցին կայացավ պահանջատիրական ցույց Թուրքիայի դեսպանատան Ռչին, ծրամասին տեղեկանում Վրաստանի հայ համայնքի Facebook-յան էջից։ Դեսպանատան Ռչին նաև ցուցադրվել հայերի դեմ իրականացված ցեղասպանության 15-2023 թվականների թեմայով լուսանկարն է։ Ցույցից հետո մի խումբ երիտասարդներ իրենց բողոքը շարունակական Եվրամիության ներկայացության գրասենյակին կողքին։ Նույն օրը առավոտյան վիրահայոց թեմիսում եւս առաջնորդանից եկեղեցու թեմակալ առաջնորդ հիշատակ հավատքի ու հայրենիքի հետ իզոված հայերի դեմ իրականացված ցեղասպանության սուրբ նահատակների նշված տեղեկատվության մեջ։ Ռուսաստանը միշտ հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը ընկալա որպես սեփական ցավ ու դժբախտություն, ամեն շաբաթ եջեպազրույցի մարտը ասել ՌԴԱԳ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ապրիլի 24-ը Օսմանյան կայսրություն հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հերթական տարելիցն է։ Այս ողբալի ամսաթիվը հսկական պատմական հոգևոր բարոյական ու քաղաքական նշանակություն ունի մեր դաշնակից Հայաստանի բարեկամ ժողովրդի ու Ռուսաստանի բազմամիլիոնանոց հայկական սփյուռքին հետի։ Մունքես ողբերգությունը միշտ ընկալա որպես սեփական ցավ ու դժբախտություն, ասել Զախարովան։ Իրան խոսքան Մոսկվան առաջիների ցավով հայտարարած ցեղասպանության պաշտոնական ճնշման մասին նախորդին Ռուսաստանը բազմաթիվ քաղաքներում հիշատակի միջոցառումներ են անցկացվել։ Տավուշա մարզի Կիրյան Չենին տարածքում մականաձերծման գործերն իրականացվում։ Չնայած գյուղացիների պայքարին, այդ գործերը մեկնարկան, մարդկանց թողում չընդհամուտի կանան այդ տարածքին։ Այդ ապօրինի գործունեությունը վերսկսվալ արևելյան Հայաստանը կառավարությունը իրան ապօրինի գործընկերների հետ մեզտի անընդունելի է։ Սաղ վերեստին պիտի հասկանան, որ տեղի է ունեցել հետևյալը։ Ճշտամական երկրի պարտադրանքով արևելյան Հայաստանի ներկայիս կառավարության ղեկավարը գրեթե միանձին որոշումը կայացավ միակողմանի դիճումն է կատարել մեր հայրենիքից։ Ու մեր ընդվզումը հենց դրա մասին է, սա խախտում է օրենքը, ընդհացակարգը, ինչպես նաև միջազգային պայմանագրերի սկզբունքը, լրագողների ներդրումը, ասել Տավուշաթեմի առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստյանը։ Բագրատ Սրբազանը ասել է, դիմումը հայ ժողովրդի մտավորականներին սաղ-սաղին։ Մհենգ վախտնա վեր ձեր ձայնը բիծրցինք, ընդվզինք, հերիք հախախորդրացած ապրիք, խոսինք ճշմարտության մասին, այն ժողովուրդը ձեզ 30 տարի պահալա պատվավ, կարող չենք ուրանանք, պիտի ընդվզինք սաղ ձևերը, սա Հայաստանի ու հայաց պետականության վճռորոշ ժամն է։ 1982 թվականից ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարի միջազգային խորհրդի նախաձեռնությամբ ապրիլի 29-ը նշվում է որպես Փարի միջազգային օր։ Ամսաթիվը առաջարկել է Պարուսից Պյոտր Գուսեևը, իսկ օրը եւս պատահական չի ընտրվել։ Ապրիլի 29-ին ծնվել Ֆրանսիայի Պարուսից բալետի տեսաբան ռեֆորմատոր Ժան Ժորժ Նովերը, վերը պատմության մեջ հայտնի է որպես ժամանակակից բալետի հայր։ Նովերը առաջինն է վերսկսել ինքնուրույն Փարային ներկայացումը բեմադրելը։ Փարի միջազգային օրվա արդիվ ապրիլի 29-ին ժամը 10-ին ԵԹԿՊ-ի մուտքին կողքին տեղի է ունենալու մասշտաբային Փարային ֆլեշմոբ։ Այն նվիրվում է ԵԹԿՊ-ի դասախոս Գագի Գինոսյանի վար հիշատակին, իսկ ժամը 11:01-ը Հանրապետության հրապարակումը տեղի է ունենալու պարիտոնը ազգային ոգով մշակութային ծրագիրը մայրաքաղաքի ու մարզային երաժշտական դպրոցների, դիոլահարների, ավանդական համույթների, պետական անսամբլների ու այլ պարային խմբերի մասնակցությամբ։ Կազմակերպիչը ԵԹԿՊ-ի խորիոգրաֆիայի ամբիոնի դասախոս Արթուր Հարությունյանն է։
Արևմտյան Հայաստանը հերոստատությունը հավատարիմ ընալավ իրան սկզբունքներին հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թեզամոտեցումներով, ինչպես արդեն գիտմանք մեր հերոստատությունը ինքնագովազդ դավ չի զբաղվում, իրան միջոցով հերարձակման գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությանը ներկայուն ապագան վերաբերող քաղաքական ու ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստատության հնարավորությունն ավելին ընդլայնվում ու ամրապնդվում ենք միասին ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտե այսքան ընդնախատես աշնորհակալություն շատրության հետ պնդկացիք։ Ու եթեն չէ կոչնակն ամեն գյուղակի, օրհնեցություն թողալա։ Ու եթեն չէ կոչնակն ամեն գյուղակի, օրհնեցություն թողալա։ Amen.